Բարի լույս սիրելի հետևորդներ ջան, վաղ առավոտյան ժամերն են, հասցրել եմ կենդանիներիս կերակրել ու արդեն իսկ շոկ է, շտապել եմ տուն անմիջապես մեկ բաժակ սառը ծիրանի կոմպոտ եմ լցրել, որպեսզի այդ շոկից մի քիչ զովանամ, հենց առավոտվանից սկսվել է շոկը։ Վերջին տարիներին եղանակը շատ է փոխվել, այդ առաջ էր, որ բոլորս էլ գիտեինք, որ ամառվա ամենաշոգ ամիսը օգոստոսն է, բայց քանի որ մեր աշխարհը փոփոխությունների է ենթարկվել վերջին տարիներին, ապա տաքն ու սառը իրար է խառնվում, եղանակները փոփոխության են ենթարկվում եւ թեպետև հունիսն է, բայց անտանելի շոկ է սկսվել հենց առավոտյան ժամերից։ Ձեզ էլ խորհուրդ եմ տալի շոկ եղանակներին, արևի ուղիղ ճառագայթներից հեռու լինեք, պահպանեք ձեր առողջությունը, ավելի շատ խմեք սառը հյութեր կոմպոտի տեսքով, հնարավորինս սիրելի հետևորդներ ջան, որ ձեր առողջությունը տեղը պահեք։ Ես մի երկու կում էլ վայելեմ եւ անցնեմ իմ գործին։ Ջան, ընտիր եմ։ Հասցրել եմ հավերին, ճուտիկներին, շոնը եւ իմ սիմջկային կերակրել, ես էլ մենակ մի բաժակ կոֆե եմ խմել, առավոտյան ժամերին այդքան էլ չեմ սնվում, քիչ անց կպատրաստեմ մի համովություն, բայց հիմա փոքր ճուտիկներիս համար ուզում եմ ցորեն աղալ, ահա սիրելի հետևորդներ ջան, ցույց եմ տվել արդեն բոճկայի մեջ, տեսել եք թե ինչքան ընտիր ցորեն է, ահա, նույնիսկ եթե ուզենանք սրանից մաքրել, լվանալ եւ օգտագործել, կարող ենք օգտագործել, օրինակ առաջվա տարիներին գրեթե բոլորս էլ այս տիպի ցորենը լավ մաքրելուց հետո մեկ գիշեր էլ ջեի մեջ թրջելուց հետո արդեն պատրաստում էինք համովություններ, փլավ էինք եփում եւ այլն եւ այլն։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, խանութներում ամեն ինչն էլ պատրաստի վիճակով կա եւ մեր գործը հեշտացել է։ Այս մեքենան, որ շատ հին ժամանակներից է մեր տանը գտնվում, անհիշելի ժամանակներից, սիրելի հետևորդներ ջան, ես սրան դարձրել եմ ճուտիկների ցորեն աղալու աղաց։ Դե իհարկե շատ է ծառայել միս աղալու համար, հիմա էլ եթե օգտագործում, կօգտագործեմ, բայց այստեղ չգիտեմ, ինչ-որ ոնց որ թե ամուր է փակվել, հիմա փորձեմ երկու ձեռքով բացել, ես եմ ամրացրել, բայց երևի շատ եմ ուժեղ փակել, բացելու նպատակը նա է, որ ցույց տամ իր աղալու այդ մասը, այդ գործիքը, ահա, էլի եմ աղացել եւ այստեղ դեռևս կա, երբեմն էլ առանց ձեզ եմ գործեր անում, սիրելի հետևորդներ ջան, այս աղալու սարքը, սիրելի հետևորդներ ջան, այն 8 լույս տարիներին են կնել, պապիկ տատիկներ էին այդպես պտտվում ու այսպիսի իրեր էին վաճառում, ասեղներ եւ այլն, այդպիսի կարևոր բաներ էին վաճառում եւ իրենց հացի կոպեկները այս ձևով էին վաստակում, ահա 90-ական թվերից այս կողմ ես պահում եմ, ինքը չի ժանգոտվում եւ սա նույնիսկ օգտագործել ենք մեր համար, այսպիսի ցորենը մաքրում էինք, աղում էինք, որպեսզի ճաշերի մեջ օգտագործենք եւ ավելի շուտ եփվի եւ այդպես օգտագործում ենք գրեթե բոլորս էլ շատերի տներում է եղել եւ միգուցե առ այսօր էլ պահպանում են, եթե մոռացության եք տվել, ապա կարող եք անել, օգտագործել, հատկապես եթե ճուտիկներ եք պահում, ապա ճուտիկների համար ցորեն աղալ։ Իսկ այս ցորենն էլ որ օգտագործում էինք, ասենք ճաշերի մեջ, հիմնականում խոզի մսով կորկոտ էինք եփում, սիրելի հետևորդներ ջան, եւ շատ համով էր լինում, ցանցնել եմ պարտադիր դնում, որ ավելի լավ աղվա, շատ երկար տարիներ օգտագործել եմ հենց ճուտիկների ցորենը աղալու նպատակով, շատ երկար տարիներ օգտագործել եմ
ցորեն աղալու մեր փլավների, դե իսկ կորկոթի համար արդեն ամբողջական, հենց այստեղ եմ ամրացնելու, սեղանը այստեղ հարմար է եւ այստեղ հիմնական կամրացնեմ, ինչեւ որ ճուտիկները մեծանան եւ էլ կարիք չլինի ցորեն աղալու, այստեղ շատ հարմար է եւ մշտապես այստեղ կմնամ, ինչեւ որ ճուտիկներս լավ կմեծանան, ինչպես որ ասեցի։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, ցորենը կլցնեմ եւ տակի մասում էլ սա եմ դնելու, քանի որ արդեն տարածքը փոքր է եւ միայն դա է հարմար։ Եվ արդեն բռով լցնեմ ցորենը։ Բայց հենց որ սկսեմ աղալ, համ շատ աղմուկ է առաջանալու, սիրելի հետևորդներ ջան, եւ երբեմն ես ասում եմ ջաղացը խոդն եմ արել, սա իմ ջաղացն է, փոքրիկ, սիրելի հետևորդներ ջան, եւ արդեն սկսեմ աղալ, քանի որ ճուտիկները շատ արագ են ուտում եւ շատ շուտ են սովածանում եւ ժամը 1 մոտենում ու կերակրում եմ։ Հիմա սկսեմ, ահա, իմ ջաղացը աշխատացնել։ Իսկ ձեռքով այս վերևի մասը պահում եմ, որ ինքը ավելի շատ չաղմկի, ինչ որտեղ պահում եմ իրեն, նաև որ սեղանը շատ չշարժվի, քանի որ տեսախցիկն է դրված է սեղանի վերևում եւ կադրը չտատանվի շատ։ Այս միջուկին սրել պետք չի, ինքը իրեն սրում է, հիմա ուզում եմ աղացածը ցույց տալ, այսպես բռիս մեջ, հնարավորինս, ահա, մոտեցնեմ, սիրելի հետևորդներ ջան, լավ տեղին աղում է, ահա, եւ հեշտությամբ ուտում են փոքր ճուտերը, մի փոքր էլ ավելացնեմ, այսքանը լրիվ պիտի այսօր աղամ եւ համարյա թե այս մեկ աման ցորենը մեկ օրվա մեջ հասցնում են հոշոտել, չեմ մոռանում իմ սառը հյութը վայելել, ընդհանրապես հյութերն անգամ, երբ որ կումարկում ենք վայելում, էլի շատ լավ է, եւ միանգամից մեր ստամոքսին չենք ծանրաբեռնում։ Ինչու եմ այդպես ասում, քանի որ տեսնում եք, որ իմ բոյբուսաթով բաժակն է, եւ եթե այսքանը ես միանգամից գլուխս քաշեմ ու խմեմ, ապա ծանրության զգացողություն կլինի, դրա համար էլ կումարկում վայելելով ավելի թեթև ենք զգում։ Ես էլի սկսեմ աղմկել իմ մեքենայի աշխատանքով եւ գործս ավարտին հասցնեմ։ Սիրելի հետևորդներ ջան, թեպետ եւ ուզում եմ ավելի արագ ավարտել այս գործը, բայց նաեւ ուզում եմ ձեր հետ զրուցել եւ հիշում եմ, որ այս գործիքը նաեւ ինձ հետ սար էի տանում, գիտեք, որ երկար տարիներ սար եմ գնացել եւ այնտեղ էլ ավելի շատ ճուտիկներ էինք պահում եւ երբ որ սկսում էի ցորենը աղալ, արդեն մենակ չէի աղում, նաեւ իմ երեխաներն էին ինձ օգնում ու այդպես հերթով նստում ու շատ ցորեն էինք աղում, որ արդեն այդ գործը համարենք ավարտած ու հանգիստ լինենք, անցնենք մյուս գործերին։ Ահա։ Այսպես շարունակաբար լցնելու եմ եւ աղալու եմ, երբ որ աղում ենք նաեւ շատանում է, ընդհանրապես այդպես է, սիրելի հետևորդներ ջան, ցորենը որ աղում ենք, ինքը քանակով թվում է, թե շատ է եւ ավելի լցվում է ամանի մեջը։ Քանի որ այսպես աղալու ընթացքում նաեւ ալյուրի մասեր է առաջանում, երբեմն էլ ջրով մի քիչ թրջում եմ, որպեսզի այդ ալյուրի մասնիկները անտեղի տեղը չկորչի եւ բոլորն էլ ամեն մի համով պատարը, ամեն մի համով մասնիկը իմ ճուտիկները վայելեն։
շարունակեմ աղալ, սիրելի հետևորդներ ջան, ավարտին հասցնեմ, որպեսզի անցնեմ մյուս գործերիս։ Սիրելի հետևորդներ ջան, եկել եմ մեղվանոց, ոչ թե մեղուների հետ աշխատելու, այլ եկել եմ սամիտ քաղելու։ Քանի որ անցյալ տարի, որ կար վերերի մասում, քամին սերմերը թռցրել, ու այստեղ աճել է, մի քիչ քաղել եմ, արդեն ահա ձեռքիս է, և այստեղ էլի տեսել եմ, քանի որ ստեղ այնտեղն է, որ անընդհատ ես պտտվում եմ, չեմ ուզում, որ անտեղի կորչի, դրա համար քաղեմ, ինքը շատ փարթամ ու թարմ է, այսպես, արմատն էլի կմնա, մեկն էլ այս կողմում, ահա սա սիրուն, այսպես, ես երկու ճուղն էլ ստեղից, վայ, այստեղ էլ կա, հեսա, նենց եմ ուզում պոկեմ, որ արմատը մնա, քիչ-քիչ պոկելով ներքև կգնամ, ու արդեն ինքը անձրևներից էլի կաճի ստեղ, ես էլ կգամ տերև, արտերև կքաղեմ, այս կողմում էլ կա, ահա, սա էլ պոկեմ, և արդեն մեղվանոցից կարելի ասել մեկ փունջ սամիտ եմ քաղել, չնայած էլի եմ քաղելու և գնանք մյուս կողմից քաղելու, ահա, մի հատ այստեղից վարդը ցույց տամ, մոտեցնեմ, հոտ քաշենք, ջան, ու գնանք արդեն մյուս կողմից սամիտ քաղելու, քանի դեռ վարդերի մոտ եմ, մի հատ էլ դեղին վարդը ցույց տամ, մոտեցնեմ, սա մաքուր դեղինն է, մյուսն էլ արդեն կոկոմել է արդեն մի ճյուղը և կարկուտից հետո արդեն ոնց որ թե ուզում է շնչել։ Պտտվեցի, եկա այս մյուս կողմ, որ սամիթները քաղեմ, սիրելի հետևորդներ ջան, գիտեք, որ այս կողմից միշտ քաղել եմ, հիշում եք, թե ինչքան խորը կտրեցի ու էլի ինքը ուզում է ծաղկի, սամիթը այն կանաչին է, որ ինչքան պոկում ենք, միևնույնն է, ինքը էլի աճում է ու էլի ուզում է, որ ծաղկի, հիմա այսքանը մեղվանոցից քաղածն է, դնում եմ այս քարի վրա, արևից տաքացած և սկսում էլի քաղել, եթե ձեզ դուր է գալի նման բաները, կարող եք ձեր մտքում տպավորել, հիշել, որ այ տեսեք, այս օրը քաղում եմ, բայց որոշ ժամանակ անց, իհարկե ջրելու եմ, ինքը էլի այսպես փարթամ մեծանալու է և ցանկություն է ունենալու ծաղկելու, մի քանի անգամ քաղելուց հետո արդեն նոր կթողնեմ, որ իրա ծաղկելը ծաղկի, որ նաև սերմեր ունենամ, սիրելի հետևորդներ ջան, ահա, քանի որ արդեն մեղվանոցից գրեթե մեկ փունջ քաղել եմ, հիմա միայն վերևի մասերն եմ պոկում, մնացածն էլ արդեն երեկոյան ժամերին կքաղեմ, համով ճաշ եփելու համար, որ լցնեմ վրան, այս կողմի ծաղկացնել, ասեմ, որ նաև այս կոկոմած վիճակում, երբ որ լցնում ենք ուտելիքի վրա, յուրահատուկ համ է ձեռք բերում, ահա, սիրելի հետևորդներ ջան, այնքան մատղաշ է, այս երկուսը երևի թողնեմ, ահա, քանի որ արևը շատ է, տեսախցիկը, այս իմ կողմից նենց է ցույց տալի, ոչ մի բան չեմ տեսնում, անկեղծ, ուղղակի այսպես մոտավոր հմտացած ձևով ցույց եմ տալիս, ահա, մեկն էլ այս կողմ, սրանք կթողնեմ, որ մյուս ճաշի համար նոր արդեն էլի ճաշի համար յուրահատուկ դարձնեմ, ասեմ, որ պատրաստվում եմ կաթնաշորի ձվածեղ եփել, պատրաստել ու քանի որ դա այն սնունդն է, որ արագի մեջ է լինում, ամենասկզբից եկա սամիթը քաղելու, գնացինք։ Ես էլ կարանքը, ես էլ լվացած կանաչի, սիրելի հետևորդներ ջան, և արդեն քանի որ ամեն ինչ շուրջս եմ հավաքել, արդեն սկսեմ պատրաստել, ասեմ, որ կաթնաշորը տնական կաթից է, մի քիչ կաթ էր մնացել, այդպես շաղվեց, դե երբ որ շաղվում է կաթը, չենք թափում, եփում ենք և դառնում է կաթնաշոր, ամենաիսկական կաթնաշորը, կարագով եմ պատրաստելու, սիրելի հետևորդներ ջան,
կարակը սեղանի կարակ է և շատ համով կարակ է պաչկարից հանել ու այստեղ եմ տեղավորել, բայց քանի որ իմ կաթնաշորը նաև շատ յուղային է, դրա համար փոքր չափաբաժնով կլցնեմ կարակը, այսպես։ Հիմա Սանեկոն չի խանգարի, որ մի քանի րոպե այստեղ մնա, սառնանա և արագացնում եմ։ Նաև սոխ եմ լցնելու, մի մասն այստեղ կա, որը անցած օրը սոխով և կանաչիով ուտելիք էի պատրաստել, մի մասը մնացել է, սա էլ կավիրացնեմ, այստեղ խառը կանաչի է, այս ձևով եմ պահում սառնարանում, ահա, սիրելի հետևորդներ ջան, և հիմա սա էլ օգտագործեմ ու բացի այս կես գլուխ սոխը, նաև մեկ գլուխ սոխ եմ օգտագործելու և արդեն սկսեմ սոխի դանակը սարել, մյուսը կարակինն էր, որ համերը չխառնվի իրար, այսպես, երբ որ սոխ ենք կտրում, գիտեք չէ, որ սոխի համը նաև դանակը վերցնում է և արդեն այդ նույն դանակով, երբ որ ուրիշ բան ենք կտրում, արդեն տհաճ է լինում։ Նաև ուզում եմ տակը մի քիչ թուլացնել։ Այս որ պետք լինի, արդեն ուժեղացնեմ կրակը, այսպես ձեռքով, թավեսով ու տնավարի, ինչպես միշտ փոխանցելով մեր ձեռքի համի ուժը։ Երբ որ այսպես առած սոխարած ենք անում, կաթնաշորեն, ինքը շատ յուրահատուկ ուտելիք է ստացվում, առողջարար, թեթև և շատ եղանակին համահունչ է լինում։ Այսպես, այս ուժեղ կողմը աշխատում է, բայց ուզեցի, որ այս կողմում պատրաստել, այստեղ նույնպես ուժեղ է, բայց միևնույն է, այս կողմին եմ սովորել, այսպես, նայեք քիչ ասպես աղցիկը կմոտեցնեմ և պատրաստի վիճակում էլ կտեսնեք և ձեր հավեսն է կբացվի, միգուցե դուք էլ ուզենաք շտապել կաթնաշոր գնելու կամ եթե տանը կաթ ունեք, թողեք մի քիչ ինքը 1-2 օր անցնի, հետո եռացրեք, այնքան եռացրեք, մինչև իր շիճուկը առանձնանա, ապա քամեք և դառնում է իսկական, ամենաիսկական կաթնաշորը։ Հիմա սոխարածը թողնելու եմ, որ շատ չկարմրի, այնքան որ թուլանա, սիրելի հետևորդներ ջան, չնայած եթե կարմրի էլ, դա ոչ մի բան վնաս չի տա, ուղղակի քանի որ ինքը սպիտակ կերակուր է, ահա այսքան էլ կաթնաշորն է, սիրելի հետևորդներ ջան, շատ չթեքեմ, չթափվի, կհետևեմ մի քիչ այստեղ ինքը կթուլանա, քանի որ փայտից է հանգիստ թողնում եմ, 3 հատ ձու եմ կոտրել, սիրելի հետևորդներ ջան, շատ ընտիր, դեղին ձու, ահա խնդրեմ, և ամենը այստեղ ինձ եմ մոտեցրել, որ այս ուտելիքը արագ պատրաստվող է, ոչ մի բան հանկարծ ժամանակից չշեղվեմ, ասեմ, որ լավաշով եմ վայելելու, ահա 3 էի գնել և արդեն սառնանում եմ պահում, իգուցե դուք եք արդեն հացերը, լավաշները սառնանում պահում, ահա կտրած լավաշ է, մեր կողմերի լավաշն է, սիրելի հետևորդներ ջան, և նույնպես շատ համեղ է, դե շոգին էլ ավելի շատ լավաշ հացն է ուտվում, արդեն ուժեղացնեմ, միշտ էլ ուտելիք պատրաստելիս զգուշանալը լավ է, սիրելի հետևորդներ ջան, որ չայրենք և ուտելիքի համը չփոխենք։ Կարող ենք նաև բուսայուղով պատրաստել կաթնաշորը, բայց կարակով ավելի համեղ է ստացվում։ Ճուտիկներին նաև կերակրել եմ, սիրելի հետևորդներ ջան, այդ ընթացքով ձեզ չեմ միացել, քանի որ առավոտից սկսած ես էլ ոտքի վրա պտտվում եմ և արդեն սովի զգացողություն առաջացավ, շտապեցի այս համեղությունը պատրաստելու։ Կա չէ մի այդպիսի բան, որ բոլորին բավարարում ենք, բոլորին կերակրում ենք, հետո վերջում մենք ենք մնում, համեզով պիտի կերակրի, իհարկե մենք, եթե դուք էլ ինձ նման ձեր երեխաները հեռու են ապրում, ընտանիքը հեռու է ապրում,
Ապա սիրելի հետևորդներ ջան, եթե գործերի մեջ եք շատ, ինչպես, ապա ձեզ չանտեսեք և անպայման ձեր համար ամեն մի գործ մի կողմ դրեք և հետ արեք ձեր համար համոյություն պատրաստեք։ Սոխ արդեն թուլանում է և կարող եմ կաթնաշորը լցնել։ Մի անգամից եմ լցնում, որ մի քիչ էլ կաթնաշորի հետ ինքը տապակվի, այսպես, հավեսով։ Լավ քամել եմ և ոչ մի գրամ շիճուկ չկա այստեղ, նաև աղ եմ արել, աղով եմ պահել և շատ եմ սիրում նաև, որ այդպես առանձին աղ ցանեմ և փոքր թեյի գդալով նստեմ ու վայելեմ իրար, շատ առողջարար է սիրելի հետևորդներ ջան, այսպես մհատել լավ արդեն, այսպես տակ ու երես եմ անում, ինչ կարծիք եք, միգուցե այդպես աղցիկը մոտեցան, որ ձեր հավեսը բացվի և դուք էլ պատրաստեք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այս տեսքն ունի, արդեն կաթնաշորն էլ է թուլացել, մինչև որ մի փոքր կթուլանա, ես արդեն հարեմ 3 ձուն, ահա, հնթեմ, տեսեք, ինչքան դեղին է, դեղնուցները, այսպես արագ հարեմ, պատարակաղով, և քանի որ կաթնաշորը աղով է, իսկ սոխը և ձուն ոչ, ապա կարող եմ ձվի վրա մի փոքր մի պտղունց աղ ցանել, որ արդեն երբ որ կլցնեմ այդտեղ, թավայի մեջ, արդեն համերը կվերցնի, ահա, չեմ թողնում, որ շատ չորանա և արդեն կարող եմ ձուն լցնել, այսպես, քանի որ աղ եմ լցրել, նորից եմ այսպես պատառաքաղով հարում, որպեսզի աղը միտեղ չմնա և տարածում այսպես, ջան, արագացում եմ, սիրելի հետևորդներ ջան, օրինակ գիտեմ, որ մարդիկ կան սիրում են ձուն այսպես էլ թողնել, բայց այդպես մի տեսակ ձուն առանձին ա լինում, կաթնաշորը սոխ առանձին ա լինում, դրա համար ես պարտադիր այսպես տաք ու երես եմ անում, ահա, ջան, մի տեսակ փքվեց, սիրելի հետևորդներ ջան, եթե նկատեցիք, հիմա արդեն շտապում եմ կանաչին մանրեցնել, սկզբի համար այս կանաչին եմ լցնում, քանի որ մեջը սոխ կա, ահա, այս կողմ բերեմ, որ մինչև որ կանաչին կտրեմ, սա էլ հասցնի արդեն, այս տաքության մեջ ինքը փափուկանա, այսքան սոխը, եթե մնար սիրելի հետևորդներ ջան, ինչու այս համովությունը թափել, ամեն մի պատառնել կարելի է օգտագործել և ուտելիքը չթափել, ահա, տակ ու երես եմ անում, արդեն պնդվում է և շտապում եմ կանաչին հենց ձեռքով այդպես թավայի վրա մանրեցնել, ահա տեսեք, թե ինչ ընտիր է, սիրելի հետևորդներ ջան, ահա, և արագ-արագ, օй, և արագ-արագ այսպես մանրացնում եմ անմիջապես թավայի վրա, ուզգուշ եմ լինում, որ իմ մատերս չկտրեն և հնարավորինս թեթև շարժումներով մանրացնում եմ, արդեն իսկ սամիթի բույրը տարածվեց, կայթակվիչ, համ և բույր է լինում, այս ձևով սիրելի հետևորդներ ջան, ահա, ձեռքերը սրբելուց հետո տարածում եմ կանաչին և գազօջախն արդեն իսկ անջատում, քանի որ այլևս պետք չէ, ինչքան սիրուն գրավիչ գույնը ստացվեց, չէ, մի քիչ այսպես տաք ու երես եմ անելու, համերը լավ կվերցնի, ու քանի որ գազօջախը շտապել եմ անջատել, դրա համար պարտադիր մի հատ կափարիչը փակում ենք, 1-2 րոպե այսպես կմնա, համերը լավ կվերցնի և կվայելեմ
ինձ էլ բարյախորժակ, եթե ձեզ դուր եկավ եւ պատրաստում եք, ձեզ էլ բարյախորժակ։ Անցել է 1 րոպե, գոլորշին հավաքվել է կափարիչի վրա, սիրելի հետևորդներ ջան, եւ ուզում եմ շատ մի հավես տարբերակ առաջարկել ձեզ այս համովությունը վայելելու համար։ Ահա, սիրելիներս, եւ հնարավորինս ընտրում ենք այնպիսի լավաշի կտոր, որը հնարավորինս կարող ենք հեշտությամբ փաթաթել եւ կուլյոկ պատրաստել, ինչպես որ սեմճկայի կուլյոկները, ահա, մեր ձեռքի մեջ պտտում ենք եւ հիմա հասկանում թե որ կողմից ինքը շատ սիրուն կփաթաթվի եւ կտա։ Ահա, 2 մատով այսպես պահում եմ եզրերը եւ պտտում եւ հավաքվեց։ Ահա, ստացվեց ցանկալի կուլյոկը, ահա, բայց արդեն ոչ սեմճկայի համար, այլ այս համովության համար։ Ներքևի մասը այսպես հավաքում, ծալում ենք, հետո մի քիչ կլորացնում, որ մեր պատառը հեշտությամբ այստեղ տեղավորվի։ Շատ հավես է այս տարբերակով ուտելը։ Ահա, հատկապես եթե ընտանիքում երեխաները կամ թեկուզ եւ մեծերը չեն սիրում սոխը, կարող եք այսպես պատառիկներ սարքել, թաքցնելով սոխը։ Ահա։ Չնայած դրանից էլ համով բան կա այս աշխարհում։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, այսպես հավաքում, վերևի մասը փակում եմ, եւ շատ գեղեցիկ պատառ է ստացվում եւ անցնում վայելելու, ահա։ Այսպես, սիրելի հետևորդներ ջանիս, անցնեմ վայելելու, ասեմ, որ ամբողջը այս տարբերակով չեմ վայելելու, սա ուղղակի ձեզ հետարքիր տարբերակ բերեցի, այս պատառը վայելելուց հետո ափսեում մի փոքր էլ կլցնեմ, որից հետո կանցնեմ հաջորդ գործերից։ Սիրելի հետևորդներ ջան, հողն ընկել է, հավերին բաց եմ թողել իրանց համար, ազատ ման են գալի, քուջուջ են անում, բայց ես պետքա գործեր անեմ, քանի որ այդ շատ շոքին ուղղակի բառիս բուն իմաստով անհնար է դրսում մի որևէ ֆիզիկական գործ անելը։ Հիմա նենց համով, հոտով հովն ընկել է, ես անցնեմ իմ գործին։ Շատ, գնա հավիկ ջան, էս այդ քու տեղը չի, գնա, խառնելու ման մի հատ եք։ Գնա, շա, այ ապրի խավիկը, դե գնա։ Սիրելի հետևորդներ ջան, ճիշտ ասած արդեն մի քիչ արել եմ, այս ընթացքում մի քիչ էլ հավերին հետևեցի, որ տենան որը ուր ա գնում, հանկարծ համշումն աստեղ բնի մոտ կապել է, այդ մասում ա էլի հարմար, հիմա հավերի վրա է աչում, տեղը նեղա, ուզմա գնա պոչներից բռնի քաշքշի, քանի որ բաց էի թողել, այդ է անում, դրա համար էլի կապեցի, որ համ ես հանգիստս տեղ գործ անեմ, համ էլ հավերը գան թառն են արդեն, մի քիչ արդեն հանգիստ եմ, արդեն զգում եմ, որ հավերը կամաց կգան իրենց թառին, ահա, դույլս էլ գնամ բերեմ, որը չեմ բերել, քանի որ արդեն մի դույլ լցրել ու տարել էի դեղցի ծառի, կապի լցրել, որ պարտանյութ էլի, այդ հավերով զբաղվեցի, հետո տեսա, որ դույլս մոռացել եմ, ուրեմն ձեռնոցներս էլի ստեղ դնեմ, գնամ էլի դույլս բերեմ ու գամ։ Էլի դու եկար, հավիկ մավիկ, գնա, բաղչում ենք հանքուչ ուչկա, գնա, մանորվեցիր, դե գնա, կշա, ահա, սիրելի հետևորդներ ջան, էնա, երևի մի 2 կամ 3 դույլ, ստեղ բան կլնի, մաքրելու, ասեմ, որ շատ լավ պարարտանյութ է իմ ծառերի համար, ավիլնել եմ բերել, որ հոմել սիրուն վերջում շավլեմ, այս ենք կլցնեմ, հետո քիչ-քիչ կտանեմ։ Բնական պարարտանյութ հասրելի հետևորդներ ջան, հավերի այս կոմաղթը, սենց ասեմ էլի, հա, ավելի
ուժեղ, կովերի թողած, կոմաղփից։ Ստեղ գետինը ցեմենտ բիտոնա, լամա տենց հեշտ ու հանգիստ հերվում, այսպես։ Ընտիրություն ուղղակի, քանի որ չորացել է, այն տհաճ հոտը չի գալի ու այս էց փշրվող մուկ արդեն հող է դարձել, սիրելի հետևորդներ ջան, նույնիսկ կարող եմ ծաղիկներիս մի քիչ սրանից էլ տալ, որ ծաղիկներս նոր թափ ստանան, հիմա այս մեկն էլ տանեմ ու շուտ գամ։ Իմ հավերը սիրում թառեն էլ, սիրել է հետևորդներ ջան, այս ընթացքում ընդհատումներով եղավ, այս մի դուրն էլ փագեմ, շուն առայժմ ընդի կմնա, քանի որ ըստի գործս կիսատ է մնացել, շատ ընդհատումներով խոսեցի այս ընթացքում ձեր հետ, քանի որ հավերս այս թառի վախտերը շատ տեստեն ընկան, շատ ինձ տեսուտեն գցեցին, վերջը կարգավորեցի մի հանգիստ թառեն էլ, ես էլ հասցնեմ այս ամութն ընկնում է, այս մի երկու վեդրոն էլ ստյան հվակեմ մաքրեմ, որ արդեն էքուց հանգիստ ճուտերին բերեմ ստի անեմ։ Ինչքան աչքս կկտրի, այս գործը կանեմ, ձերնուցնիս որտի թողի, ահո, ամեն բան հա, հենա, այս էլ իմ ձերնուցնին, ճիշտ է ձերս չի կպչում, մտի սիրել է հետևորդներ ջան, բայց այս լապատկի պոչից ձերներս կկոշտանա, էլի, այս կողմն էլ արդեն քանի որ հվակել եմ, ոյ, այսքան տեղը մնացել է, չեմ ուզում, որ գործս կիսատ մնա, հենց քարց գծում եմ լպատեն, հենց էլ ահեշտ կալ է, էլի, այս օրել էր օրս ծանրաբեռնված գործերով, բայց թե ես չեմ դժգոհում, թե իմ տնտեսության գործն է, ով պետք կանե, եթե ոչ ես, համենց հենց հվակեմ, ամեն դեպքում մի հատեր ռավոդը շուտ ստի լավ կմաքրեմ, ինչքան որ ասենք գետնիցը կպած մնացած էլի, են էլ կանեմ ամպրման, ջան եմ ասում, ով հետև գործս առաջ ա գնում, այս սենց, որդի որ կերած չի, ըտի եմ ուզում անեմ, որ արդեն մութն ընգնի էլ, արդեն ես գիտենամ էլի, որ ստի հվակած ա, հետո արդեն հեշտ լիմ, այս մինն էլ լծրեց, այս էլ եմ տանում դեղցի ծարի, տակը լծնեմ, որ լավ բարարտանա, բայց ես նկատում եմ արդեն, որ կադրում մութ հա երևում, սիրել է հետևորդներ ջան, դրա համար այսքանն էլ առանց ձեզ կաշխատեմ ստեղ մի լավ կմաքրեմ ու բոլորիդ ասում եմ, բարի գիշեր, բոլորդ էլ ցանկանում եմ, որ օրվա ծանրաբեռնված աշխատանքից հետո, երբ որ տուն կգնաք, ձեզ ջերմորեն ընդունեն, ամեն ձևով ձեզ ընտանիքի անդամները սիրեն, հարգեն, երբ որ աշխատող մարդը բաղ ու բաղջից հատկապես տուն ա գնում, պետք է ընտանիքի անդամները շրջապատեն, ամենքը մի համով բան մոտեցնեն, քաղցր խոսք ասեն, որ մեր բեզարածությունն էլ կորչի, դե ճիշտ է, իմ երեխեքը հեռու են, սիրել է հետևորդներ ջան, ստի սետկա ա էլի, ճուտիկների սետկեն ա, ճիշտ է իմ ընտանիքի անդամները իմ երեխեքը հեռու են, այդ բոլոր բաները ես զգացել եմ ժամանակին, երբ որ ասենք հոգնած տուն եմ եկել, երեխեքս ամենքը մի համով բան սարքած են եղել, բերել են սեղան են սարքել, ես էլ հանգիստ
լվացվել եմ, հանգստացել եմ, այդ համով բաները վայելել եմ, իհարկե առաջին հերթին վայելել եմ իմ ընտանիքի սերն ու հարգանքը։ Ցանկանում եմ, որ դուք էլ նման աշխատանքներից հետո տուն վերադառնաք եւ վայելեք ձեր ընտանիքի սերն ու հարգանքը, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ հիմա ասում եմ բարի գիշեր եւ ես շարունակում եմ կադրից դուրս աշխատել, որպեսզի հասցնեմ այս ամենը։